Վենուս կահույքի սրահում ներկայացված է բարձրակարգ եւ նրբաճաշակ հավաքածուներ։ Գները անհավանական ցածր են։ Բարև ձեզ, ողջունում ենք բոլոր նրանց, ովքեր հետևում են մեզ Armenpress լրատվական գործակալության մամուլի կենտրոնում։ Այսօր հյուրընկալել ենք առողջապահության նախարարության հանրային առողջության բաժնի պետ Կարինե Գաբրելյանին։ Բարև ձեզ, Տիկին Գաբրելյան, շնորհակալություն մեր հրավերն ընդունելու համար։ Բարելավում է առողջապահական ծառայությունների որակը։ Առողջապահության նախարարությունը մշակել է ռազմավարություն, որը հաստատվել է վերջերս, և կխնդրենք Տիկին Գաբրելյանին ներկայացնել մանրամասներ։ Խնդրեմ, Տիկին Գաբրելյան, ինչ է իրենից ենթադրում այս ռազմավարությունը, ինչ կարևոր շեշտադրումներ կառանձնացնեք։ Նախ ճիշտ կլինի սկսել ռազմավարության նպատակից, որը ձևակերպված է այսպես. արշկա ռեսուրսների պայմաններում ապահովել բնակչության համար առավելագույնս անվտանգ, ծախս արդյունավետ պացիենտակենտրոն բժշկական ծառայություններ, և իհարկե կապելով մեր գերակա ուղղության հետ, նախարարության գերակա հիմնական նպատակի հետ, որն է առողջության համապարփակ ապահովագրման համակարգի ստեղծումը։ Երկու բառով ես ներկայացնեմ կապը և հիմնավորվածությունը։ Եթե մեր գերակա նպատակն է առողջության համապարփակ ապահովագրությունը, որքանով է կարևոր, հիմնավորվում է դրանով, որ ոչ միայն մեր երկրում, այլ ընդհանրապես սա զարգացած երկրների խնդիր է, նաև զարգացած երկրներում, որ անորակ բժշկական ծառայությունները բերում են անհարկի ծախսերի, վատնում բժշկական ֆինանսական ռեսուրսների, և հետևաբար դա խնդիր է։ Կարող եմ մի քանի թիվ ներկայացնել, առհասարակ մեր երկրում իրականացված չէ, բայց Եվրոմիության երկրներում իրականացված փորձը, ուսումնասիրությունը վկայում է, որ յուրաքանչյուր 10 հիվանդից մեկի մոտ գրանցվում է այս կամ այն ձևով բուժման ընթացքում վնասում կամ բարդություն։ Եվ կարևոր է նշել նաև, որ մեկ այլ ուսումնասիրություն վկայում է, որ այդ ընդհանրապես վնասումների 5-ից 4-ը դրանք կանխարգելելի են, և հետևաբար այս թվերը վկայում են այն մասին, որ խիստ կարևոր է բուժօգնության որակը հենց ֆինանսները ռացիոնալ օգտագործելու առումով։ Եվ մի հիշարժան թիվ էլ ուզում եմ էլի Միացյալ Նահանգների ուսումնասիրության հետ կապված ներկայացնել, օրինակ 2010-15 թվականներին բուժօգնության որակի ակտիվ գործընթացների հետևանքով, միջոցառումների հետևանքով հնարավոր է եղել խնայել այդ 5 տարվա ընթացքում $28 միլիարդ։ Դրանք այս ամենը այն առումով եմ ուզում ներկայացնել, որ իրոք բոլոր երկրներում, էլ անգամ զարգացած երկրներում, շատ կարևոր է բուժօգնության որակի բարելավման խնդիրը։ Ուղությունների մասին ասեմ։ Մի հստակեցում, եթե կարելի է, դուք նշեցիք բուժծառայության որակի բարելավում ֆինանսների ռացիոնալ օգտագործելու առումով։ Մի փոքր կբացեք փակը գծերը, ինչ նկատի ունեք ռացիոնալ օգտ, այսինքն գումարները առավել ճիշտ ուղղորդելը նկատի ունեք։ Ես նկատի ունեմ այն դեպքերը, որ հաճախ մի քանի անբարենպաստ դեպք բժշկական հաստատությունում, եթե թվարկեմ, օրինակ վիրահատությունների բարդություններ կամ մարդը հիվանդանոցում բուժվում է մեկ կապակցությամբ և ներհիվանդանոցային վարակ է գումարվում, կամ դեղերի դեղորակից առաջացած ռեակցիաներ, կամ ուշացած կամ սխալ ախտորոշումներ, այդ երևույթները, որոնք այսպես ասած անվանվում են անբարենպաստ պատահարներ կամ բարդություններ կամ վնասներ, սրանք պահանջում են ֆինանսական ռեսուրսներ շտկելու համար այդ թերությունները, և դրանք կարելի համարել, որ վատնվում են, այնինչ եթե դա խելամտորեն գործընթացներ իրականացվեն կանխելու համար այդ գործընթացները, բնականաբար այդ ռեսուրսները չեն վատնվի։ Կանխելու ինչ նկատի ունեք, մասնագետների վերապատրաստում, ոչ միայն վերահսկողություն, ոչ միայն դա, դրա համար եթե ես հիմա ուղությունները շեշտադրեմ, ավելի հասկանալի կլինի։ Հիմնական ուղություններն են, ուրեմն
վեց ուղություններով է մշակված ռազմավարությունը եւ իրականացումը նախատեսված։ Դրանք առաջինը կառավարումն է, առաջնորդում է, այստեղ ոչ թե ընդհանուր ամբողջ համակարգի կառավարման մասին է, այլ հենց հատկապես բուժօգնության որակի գործընթացների կառավարումը։ Հիմա, որ կթվարկեմ այդ բոլոր մնացած ուղությունները եւ բաղադրիչները, արդեն հասկանալի կլինի, որ որքանով է կարեւոր կառավարում այդ բուժօգնության որակի գործընթացների։ Երկրորդ բաղադրիչը դա կազմակերպությունների, բժշկական հաստատությունների կարողությունների հզորացումն է, հետեւյալ ենթակոմպոնենտներով, կադրային ռեսուրսների, ընդ որում ոչ միայն մասնագիտական կոմպետենցիաների առումով բավարար, այլ նաև ունենանք կադրեր, որոնք որակի գործընթացների առումով էլ տիրապետում են գիտելիքների և հմտությունների։ Կազմակերպությունների կառավարման համակարգը ներառում է նաև պատշաճ ենթակառուցվածքներ և նորագույն սարքավորումներ, բժշկական պարագաներով, սարքավորումներով հագեցվածությունը։ Երրորդ ուղղությունը ռազմավարության դա տեղեկատվական համակարգն է, որովհետև դա հիմքն է համարվում։ Տեղեկատվական համակարգով է, որ որակի բացերը հնարավոր է բացահայտել և միջոցառումներ ձեռնարկել այդ բացերը շտկելու համար։ Չորրորդ ուղղությունը ռազմավարության դա չափորոշիչներն են, կանոնակարգերը, ընդ որում ոչ միայն կլինիկական ուղեցույցերը, չափորոշիչները, այլ նաև մի շարք գործընթացների, ընթացակարգերի, կանոնակարգեր, չափորոշիչներ, որտեղ պարունակվում են նաև հենանիշերը և ցուցանիշները, որոնց նկատմամբ պետք է և հաստատությունների, և բուժաշխատողների կատարողականը վերահսկվի, մոնիտորինգ արվի։ Հինգերորդ բաղադրիչը դա պացիենտների և բնակչության ներգրավում է, սա նոր ձևակերպում ունի, օրինակ նախկինում դա հնչում էր պացիենտների արձագանքի գնահատում, հետադարձ պացիենտների կարծիքի գնահատում, այսօր այդ բաղադրիչը մի քիչ ավելի ընդլայնված է և միջազգային փորձն էլ խորհուրդ է տալիս սահմանել ոչ միայն, որտեվ սուբյեկտիվ բաղադրիչ է պարունակում, այսօր այդ պացիենտների կարծիքը, արձագանքը հաշվի առնել, ավելի ընդլայնվել է և ձևակերպում է պացիենտների և բնակչության ներգրավում առողջապահական հարցերում, որոշումների կայացմանը և այլը։ Եվ վերջապես վերջի ուղությունը դա մոդելի ընտրությունն է բժշկական ծառայությունների, որը մենք ընտրել ենք, ընտրում ենք ինտեգրված մոդելի, բժշկական ծառայությունների մոդելի ընտրությամբ ենք գնում, որը ինչ է իրենից ներկայացնում։ Մենք ունենք տարբեր օղակներ, սկսած կանխարգելումից մինչև վերականգնողական շրջանը, որպիսի այդ որակյալ սպասարկումը իրականացվի բոլոր օղակներում, այսինքն սկսած կանխարգելումից շարունակականությունը չընդհատվի այդ օղակներում, որտեղ օրինակ լինում են դեպքեր, շատ հաջող վիրահատություն է արվում, բայց մարդը դուրս է գրվում և հետագա խնամքի ուշադրության, դա կլինի ենթադրենք վերականգնողական բուժման ուղղությունը, կլինի ենթադրենք պրոտեզավորման կարիքը, սոցիալ հոգեբանական աջակցությունը, մի օղակում գերազանց որակյալ սպասարկում ստանալուց հետո հաջորդ օղակում կապը կարող է ընդհատվել, իսկ այդ ամբողջականությունը, շարունակականությունը ապահովելը նույնպես կարևոր նախապայման է։ Դիկին Գաբրելյան, այսօր էլ մենք տեսնում ենք, որ շատ ուղություններով, ոչ միայն առողջապահության, մի շարք այլ ուղություններով եւս ծառայություններ կլինեն, թե ժամանցի վայրերը կլինեն, հիմնականում ամենը կենտրոնացված է Երևանում, որպեսզի այս բոլոր նախադրյալները, որ դուք նշեցիք, նպատակները սահմանված նշեցիք, որպեսզի նորից ականատես չլինենք, որ կենտրոնացված է հիմնականում Երևանում, ինչ է նախատեսվում, որպեսզի ապակենտրոնացում լինի և հեռավոր մարզերում ևս նմանատիպ բարձր որակի ծառայությունները հասանելի լինեն։ Այո, ընդհանրապես ապակենտրոնացումը և համաչափ, հա, զարգացումը առողջապահական համակարգի մեր գերակա ուղություններից է և իհարկե մենք հիմա էլ ականատեսնենք, որ դուք գիտեք աննախադեպ ծավալի շինարարական աշխատանքներ են իրականացվում և մեծ մասը մարզերում են, իսկ այդ ենթակառուցվածքների ապահովումը և սարքավորումների պարագաների տրամադրման հարցում էլ մեզ մոտ այդ հավասարակշիռ մոտեցումը և եթե չասեմ, որ առավել ֆոկուսը դեպի մարզերը, դրանք
ապա այն նպատակով են, որ ապահովի մաչելի, հասանելի բժշկական եւ որակյալ, որովհետեւ հասանելիությունը դեռ բավարար չէ։ Եթե հասանելի սպասարկում է իրականացվում, բայց անորակ, դա ոչ մի, դա կարող է նույնիսկ վնաս բերել։ Եվ որակյալ առումով ես շարունակեմ նաև այլի կարևոր բաղադրիչներ, որ միջազգային փորձն է մեզ խորհուրդ է տրվում, և մենք էլ հետևում ենք, և ռազմավարության մեջ ներառված են, դա պացիենտների անվտանգությունն է։ Այսինքն, երբ որ ես սկսեցի ասել վնասումը պացիենտների, հա, սա այն բաղադրիչն է, որ կանխում է պացիենտների այս կամ այն պատճառով վնասումը։ Մյուսը ժամանակապատեհությունը, այսպես ասած, այսինքն, եթե որակյալ սպասարկում, որակյալ ճշգրիտ ախտորոշում կամ բուր սպասարկում իրականացվում է, բայց ուշացած, դա արդեն չի կարող համարվել որակյալ։ Երկրորդ բաղադրիչը դա ժամանակապատեհությունն է։ Մյուսը արդյունավետությունը, ծախս արդյունավետությունը, անաչառությունը կամ անկողմնակալությունը, պացիենտներին միտվածությունը եւ այդ շարունակականության բաղադրիչը, որ ես շեշտեցի։ Եվ իհարկե մենք նաև մի մոտեցում էլ հիմա որդեգրել ենք, որ ուշադրություն դարձնենք հրապարակայնության բաղադրիչին, այսինքն դա այն է, մենք խոսեցինք, չէ, պացիենտների բնակության ներգրավում, որպեսի մասնակից լինեն, հարկավոր է, որ բուժակնության որակի ցուցանիշների, գործընթացների վերաբերյալ բուժ հաստատությունները, տեղեկատվությունը հրապարակեն, որպեսի մարդիկ էլ տեսնեն ինչ գործընթացներ են իրականացվում տվյալ բուժ հաստատությունում որակի բուժօգնության, որակի ապահովման ուղղությամբ։ Եվ իհարկե նաև հարակից, ես նշեցի ասպեկտները, բաղադրիչները, բայց կան հարակից ասպեկտներ, որոնք զուգահեռաբար եւ հիմա են ընթանում եւ շարունակելու են ընթանալ, դա լիցենզավորման համակարգի բարելավումն է, կատարելագործումն է, դա մասնագետների շարունակական մասնագիտացման, զարգացման բաղադրիչն է, դա ֆինանսավորման բաղադրիչն է, այսինքն որպեսի որակի հետ կապվի, ոչ միայն пассив ֆինանսավորում իրականացվի ըստ մարդաշնչի կամ ըստ դեպքերի թվի, այլ նաեւ ինչու ոչ, լավ բարձրորակ որակի համար ներդրվեն կատարողականի վրա հիմնված ֆինանսավորում նույնպես։ Սրանք այն հարակից ուղություններն են, որոնք զուգահեռաբար եւ իհարկե վերահսկողության համակարգը, դրանք այն բաղադրիչներն են, որոնք ուղղությամբ ներկայում էլ կան գործընթացներ, բայց պետք է շարունակվեն առավել ուշադրությամբ։ Այս բոլոր նպատակները, որոնց մասին դուք խոսեցիք, դրանց իրագործման ճանապարհին, այս փուլում ձեր դիտարկմամբ, որոնք են առաջնահերթ խնդիրները, այսինքն որ ուղղություններով ամենաշատը անելիք ունենք։ Ձեր հարցը շատ տեղին էր, որտեղ տեսանք, որ շատ բազմավոլորտ է որակը եւ մի անգամից այդ ամեն ինչը ներգրավել, որովհետեւ այս ամենը բոլոր բաղադրիչների մասին ինչ որ շեշտեցի, որպեսի որակյալ իրոք դրանք ապահովեն, հարկավոր են գրավոր ընթացակարգեր եւ ցուցանիշներ, հարկավոր է այդ մշակված ընթացակարգերի ուղեցույցերի վերաբերյալ բուժ անձնակազմի վերապատրաստում, այդ ամենը ներդնելու համար։ Դրա համար մեզ համար մենք շեշտադրումը հիմա դնում ենք այս ամենը հաշվի առնելով, մենք որդեգրել ենք փուլային ներդրում եւ շեշտադրելով առաջի 1 տարին նախապատրաստական աշխատանքներին եւ շեշտադրելով նաեւ մշակումը, նախապատրաստումը եւ այդ ձևաթղթերի, հարցաթղթերի, ընթացակարգերի, ցուցանիշների այդ ամենի մշակումը, հետո այդ ուղությամբ վերապատրաստումը եւ հետո նոր արդեն մեկնարկ այդ գործընթացների եւ վերահսկողությունը։ Եվ այդ առումով ուզում եմ շեշտադրել, նախապատրաստական աշխատանքների փուլում շատ կարևորում ենք նաև ստորաբաժանման ստեղծումը բուժօգնության որակի նախարարության կազմում։ Սա նոր մոտեցում է, մենք որովհետև մինչ հիմա այնպես չի, որ որակի գործընթացներին ուշադրություն չի դարձվում, այո, խնդիրը այն է, որ մենք այդ որակի գործընթացներին նկատմամբ առանձնահատուկ հանձնառություն ունեցող ստորաբաժանում չունենք առանձին, այլ բուժօգնության որակի հարցերը ինտեգրված են բոլոր ստորաբաժանումներին, ինչը վատ չէ։
լավ է, բայց միևնույն ժամանակ առանձին պատասխանատվություն, որպիսի մշակվեն այդ ընթացակարգերը, դա ժամանակատար է, եւ հատուկ առանձնահատուկ կարողությունների տեր մարդիկ պետք է լինեն այդ ստորաբաժանման կազմում, եւ մենք ակնկալում ենք, որ այդ ստորաբաժանման ստեղծումը նախարարության կազմում կլինի վճռորոշ հետագա գործընթացները իրականացնելու, համակարգելու, կառավարելու, ղեկավարելու հարցում, եւ իհարկե նաեւ նախատեսվում է նմանատիպ պատասխանատու ստորաբաժանման ստեղծում նաեւ բուժ հաստատություններում, եւ կախված բուժ հաստատության մեծությունից դա կարող է լինել 1 պատասխանատու կամ առանձին ստորաբաժանում, նույնպես նրանց կրթումը, վերապատրաստումը եւ հետո նոր վերահսկողությունը։ Դուք փուլային տարբերակի մասին խոսեցիք, եթե ամեն դեպքում վերադառնանք իմ նախորդ հարցին, առաջնահերթ խնդիրը այս ամենի համատեքստում ո՞րն եք համարում, մասնագետների վերապատրաստումը։ Այո, նախապատրաստումը, գիտեք, հարցաշարերի ընթացակարգերի, այ ենթադրենք, պացիենտների անվտանգություն ենք ասում, ապա ինչ միջոցառումներ են իրականացվում այդ անվտանգությունը ապահովելու համար, օրինակ ենթադրենք, վտանգավոր դեղերի ուղղությամբ կամ վիրահատարանում վիրաբուժական բաժանմունքում անվտանգության ապահովման համար ինչ ընթացակարգեր են, չէ՞ մեկ տեղից այդ հրահանգը պետք է իջնի, բարձաբանումները պետք է իջնեն, որ գործնականում աշխատող բժիշկները հասկանան ինչի մասին է խոսքը։ Այո, եւ այդ մշակվի սկզբում ընթացակարգերը, գործելակարգերը ուղված, օրինակ, ինչպիսի ընթացակարգեր են անվտանգության ապահովման, ինչպիսի ընթացակարգեր են պացիենտների ներգրավվածությունը ապահովելու համար, ինչպիսի ընթացակարգեր կլինեն ֆինանսական խթաններ կամ շահադրտման մեխանիզմներ, որպեսզի բուժանձնակազմը շահադրտված, շահագրգռված լինի այդ գործընթացները իրականացնելու, չսպասելով, որ դրսից ինչ է պահանջվում, ինչ է վերահսկվում, այլ նոր մշակույթը մտնի, որ մարդիկ դա գիտակցեն բուժ հաստատությունները, որ պարտադիր չի, որ դրսից վերահսկողություն լինի, ներքին աուդիտ էլ պետք է լինի այդ ընթացակարգերով, եւ մարդիկ ներսում էլ շահագրգռված լինեն ապահովել, որ ներսի ներքին աուդիտի ցուցանիշներին հետևելով։ Դուք խոսեցիք չափորոշիչների բարելավումից, լիցենզավորման համակարգի բարելավումից, վերահսկողության համակարգը առավել արդյունավետ դարձնելուց։ Այսօր մենք գործնականում հաճախ հանդիպող դեպքերից է, երբ հենց ասենք փորձ ունեցող, հա, տարիների այսպես անուն վաստակ ունեցող բժիշկները բարձրաձայնում են, որ այլ մասնագետների կողմից թույլ տված սխալների պատճառով մենք հիմա պետք է բուժառուի հետ երկար աշխատանք տանենք, որպեսզի կարողանանք այդ վնասները կամ հետևանքները վերացնենք։ Այսօր էլ կա վերահսկողություն, այսօր էլ ունենք չափորոշիչներ, որտեղ է այդ բացը, որ չասեմ, ով ուզում է բացում է կլինիկա եւ բուժում է իրականացնում, բայց գոնե վստահելի լինեն այդ աղբյուրները, որ մարդիկ չխապնվեն գովազներին, չխապնվեն այս գեղեցիկ պաստառներին եւ իրենց առողջությունը չիմանան ու մեն վստահում։ Շատ լավ հարց բարձրացրիք, եւ մեր ուշադրության կենտրոնում է նաեւ վերանայել այդ, որ ասցիք, սնկի նման աճում են այդ հաստատությունները։ Դրա համար պետք է վերանայել լիցենզավորման պահանջները, որոնք նվազագույն պահանջներն է անվտանգության տեսակետից, եւ մենք մտածում ենք, ինչու ոչ, նաեւ վերանայման ընթացքում այս որակի բաղադրիչները անպայման նաեւ ներառել լիցենզավորման պահանջների մեջ, այսինքն լիցենզավորում անցնելու գործընթացում հաշվի առնվեն, թե որակի գործընթացների առումով այս հաստատությունը պատրաստ է, թե ոչ։ Իսկ ինչ վերաբերում է դժգոհություններին, այո, տեսեք, մենք կողքից քննադատություն մեկ բժշկի կողմից այլ բժշկի հասցեին, կամ մեկ հաստատության կողմից այլ հաստատության հասցեին, ընդհանրապես առանցքային հիմքը որակի շարունակական բարելավման դա բացերի բացահայտումն է։ Իսկ եթե մթնոլորտը այնպիսին է բուժ հաստատությունում, որ մարդիկ վախենում են բացահայտել, դա արդեն ամենա խանգարի չանգամանքն է, այսինքն որպիսի մենք բարելավման աշխատանքները իրոք շարունակաբար իրականացնեն,
Հարկավոր է նոր մշակույթի ստեղծում բուժ հաստատություններում, այսինքն ոչ պատժիչ միջավայր, որ մարդիկ չխուսափեն բարձրաձայնելու այդ պատահարների մասին, այդ թերությունների մասին եւ խրախուսվեն եւ մարդիկ բուժ անձնակազմը չվախենա, որ կպատժվի։ Եվ մի այսպիսի հայտնի արտահայտություն կա, առհասարակ միջազգային պրակտիկան է խորհուրդ տալիս, որ երբեւե եթե անձի կողմից թերություն է բուժօգնության որակի համար բացահայտվում, չպետք է կենտրոնանալ անձին պատժելու վրա, այլ յուրաքանչյուր թերության հետևում պետք է փորձել փնտրել գտնել համակարգային թերություն, որի պատճառով այդ սխալը տեղի է ունեցել։ Շնորհակալություն, եւ ռազմավարությունը հաստատված է, հաջորդող գործողությունների մասին որոշակի ներկայացրեք, բայց խնդրեմ մանրամասնեք, գործողությունների ծրագիր պետք է մշակվի, ինչ է սպասում։ Ահա, իմիջալյուց արդեն ոչ միայն ռազմավարությունն է մշակված, այլ նաեւ ռազմավարությունից բխող միջոցառումների ծրագիր մենք ունենք, եւ այդ ծրագիրը այստեղ նույնիսկ մենք առանձնացված ունենք 2022-ի 23-ից մինչև 26 թվական, եւ ուղղակի ասեմ, որ նաեւ նախատեսվում է, ասեցի, առաջի փուլը նախապատրաստում եւ կադրերի առումով, անձնակազմի առումով, որ նրանք տիրապետեն որակի սկզբունքներին եւ կարողանան այդ մշակել այդ գործընթացները, ընթացակարգերը, վերապատրաստում իրականացվի որակի ուղղությամբ, ստորաբաժանումը ստեղծվի իր կանոնակարգով, որի համար իրավական հիմքեր են պետք, եւ մենք ակնկալում ենք, որ այդ ստորաբաժանումը կարող ենք ստեղծել արդեն 23 թվականի հունվարից, արդեն ստեղծենք, եւ իհարկե այդ ստորաբաժանումը բացի նրանից, որ ընթացակարգերը, մշակումները եւ այլն կարվեն, նաեւ պետք է խելամիտ ձևով ընտրությունը կատարել սկզբնական 1-2 տարում պիլոտային ձևով, որտեւ ես նշեցի, որ շատ համապարփակ է, բազմաոլորտ է, եւ այդ ամինչը միանգամից ընդգրկել, ներառել, իրականացնել, դա անիրատեսական կլինի։ Դրա համար մենք նախատեսում ենք կարճաժամկետ, հա, 2023 թվականից պիլոտային այդ ընտրության հարցը, պիլոտների բնականաբար դա պետք է լինի եւ հիվանդանոցային ուղակի, եւ առաջնային ուղակի, եւ մարզից, եւ քաղաքային, եւ այդ ընտրությունը կկատարվի 1 տարի պիլոտային գործընթացները, այն էլ ոչ բոլոր բաղադրիչների, այսինքն ասենք պատահարների գրանցումը ինչպես է զեկուցվելու, կամ պացիենտների ներգրավվածությունը ինչպես է իրականացվելու, ինչ մեթոդներով, ինչ մեխանիզմներով, աստիճանաբար, ընդհուպ մինչև 26 թվականին մենք արդեն նախատեսում ենք, մինչև վերջի կարևոր բաղադրիչը, որ նշեցի, հրապարակայնությունը, հա, արդեն որպեսի բուժ հաստատությունները իրազեկեն բնակցությանը, որակի ցուցանիշների վերաբերյալ եւ այլն։ Եվ միջանկյալ պիլոտի գործընթացներից հետո նախատեսում ենք միջանկյալ գնահատում, միջանկյալ գնահատումը մեզ հնարություն կտա դասեր քաղել, ինչը շտկել, կամ ինչ մարտավարական, հա, ուղղություն վերցնել, ինչպես ընդլայնել արդեն պիլոտներում իրականացված դրական փորձը։ Եվ մի բան էլ պետք է ասեմ, որ Ասիական զարգացման բանկի աջակցությամբ 2019 թվականին արդեն մեկնարկային գնահատման տվյալներ մենք ունենք, այսինքն դա լավ հիմք է, որ մենք հետագայում նաև կարողանանք համեմատել այդ 6 ուղությունները, որ ես նշեցի, այդ ուղություններով է իրականացվել մեկնարկային գնահատումը, եւ հետագայում մենք հնարավորություն կունենանք առաջընթացը գնահատելու, թե արդյոք այս ռազմավարությունը ինչքանով է դրական ազդել հենց այդ ասպեկտների ուղղությամբ։ Եվ մի ճշտում, ռազմավարությունը մինչև 2026 թվականի համար է նախատեսված։ Այո։